կներես որ ասում եմ, բայց քո առաջարկը ոչ մի բանով չի տարբերվում նրանից, ինչ առաջ ասում էիր։ Գնալ, հանձնվել ու ցմահ դատվել։ Չէ, տարբերվում է դա։ Ինչով։ Եթե ես մեկին ձերբակալեմ, կստիպեմ նրան ամեն ինչ խոստովանի։ Իսկ դա դատարանում կորակվի որպես մեղմացուցիչ հանգամանք, ու ձեր պատիժը ահագին մեղմ կլինի։ Ես համաձայն չեմ, այդ մեր մասին չի։ Չեմ հասկանում։ Ինչ ես առաջարկում, հա։ Ասենք ոնց էիր պատկերացնում, 10 մարդուց ավել սպանես ու հետո առանց պատիժ հանգիստ ապրես։ Մենք Վարուժի հետ մանրամասն ամեն ինչ խոսել ենք։ Ու եթե դուք համաձայնվեք ու ամեն ինչ ստացվի, այդ սպանություններից շատերը որպես անհրաժեշտ ինքնապաշտպանություն կարելի է որակել։ Ճիշտ է, դժվար է, բայց մենք կփորձենք հասարակական կարծիք ձևավորել, լրագրողների ներգրավել, որոնք կպաշտպանեն ձեզ։ Տղեկ, կարող է այս ձեր համար լավագույն լուծումը չի, բայց պետք է ռեալիստ լինել ու դադարեցնել այդ սպանությունները, որոնք ավելի ու ավելի խորն են ձեզ թաղում։ Վարուժ, իսկ եթե քո մոտ չստացվեց։ Ուրեմն բոլորս միասին ենք խորտակվելու։ Ես էլ ձեր հետ։ Ու անկախ ամեն ինչից ես վերջին գործն էի, որպես ոստիկան։ Մեզ մի օր ժամանակ տուր մտածելու համար։ Պայմանավորվեցիք։